Welcome to Parev TV. We share with you an interview the Armenian Radio Hour of New Jersey had with musicologist Krikor Pidejian. This was broadcast on March the 9th, 2014. After 10 years of painstaking research at the Charent State Museum in Armenia, Mr. Pidejian recently published a comprehensive book about the life and works of musician Kristofor Karamurza. Suffice it to say, the book has numerous revelations about Armenian musical heritage. The book also comes with a CD of Karamurza's Divine Liturgy. The book was reviewed by musicologist Shahan Arzruni, who wrote, "Undoubtedly, this book is a yeoman's work that deserves special appreciation. It should be in every public library, and it also should be on every Armenian musician's bookshelf." Նոյեմբեր 14-ին, երբ Հայաստանը գտնվեի, հրադարակվեցավ Երևանի Գոմիդասի Պետական Կոնսերվատորիայի քիթ խորհրդին որոշմամբ Քրիստոֆոր Կարամուրզայի նվիրված քիթս. Քրիստոֆոր Կարամուրզա մեր պատմության առաջին կոմպոզիտորներ, հեղինակներ, երաժիշտներ, որ թարավոր մեր երաժշտությունը, իր թարավոր միացայնային, միջնաթարային երաժշտական երգելավոճի մեջ մնալեն անցուց պերավ բազմացայնային երաժշտության աշխարհներ. Այսինքն մեծ լուսավորության, հեղափոխության Kyler Arazo. Եվ իր շրջանին մեծակույն եւ հայ երաժիշտներու մեջ մեծակույն կորձունեություն ցուցաբերող երաժիշտ եղած է, իր ճամփորդություններով, երգչախումբեր կազմելով, իր կյանքը վտանգելով դարաձեց հայ քարացայնային երաժշտությունը, արմատավորեց զայն հայ երաժշտության մշակույթի ներս։ Եվ Քրիստոֆոր Կարամուրզայի այս կորձը գործված էր, այլևս երաժիշտներու դեսաթաշտեն դուրս մնացած էր, իսկ իր կարևոր կորձերեն մին, որ էր հայ բադարակի մշակումը, քարացայնումը և գադարումը 1886-ին սկսելով, ուրեմն առաջին անգամ լավ Բաքուի մեջ, ապա 1893-92-93 դպրոցական դարաշրջանին Էջմիածնի մեջ որպես երաժշտապետի ըլլալով, բազմացայնության արվեստը մցուց նաև Էջմիածնեն ներս։ Այսինքն եղավ մեր հայաստանյաց առաքելական եկեղեցվով առաջին բազմացայնված, մշակված բադարակը։ Մենք այսօր ծանոթ ենք Մագար Եկմալյանի, ապա Գոմիդաս Վարդապետի մշակած բադարակներուն, սակայն այդ բոլորեն առաջ Կարամուրզայի բադարակն էր, որ քարացայնը գհնչեր եկեղեցիները, հայ եկեղեցիները ներս։ Եվ այս բադարակը դժբախտաբար գործված էր, բրբդումներուս ընթացքին կդա ձայն արևելա հայկական, ասենք, ծայնակրությամբ կրված, ոչ եվրոպական, Լիմոնջանի ծայնակրությամբ կրված Ռոմանոս Մելիքյանի արխիվ, Հայաստանի Ռոմանոս Մելիքյանի արխիվներուն մեջ, եւ մեծ հայտնություն, որովհետեւ նույնիսկ Հայաստանի երաժշտակետները չէին գրծած գտնել, եւ ասիգամ որպես մեծ նոր արարություն աշխատեցավ վրան, անշուշտ վերձանեցի եվրոպական ցայնակության եւ խմպակրեցի, ամբողջացուցի, եւ սիդիով մնալ գադարել դվիզայն Երևանի պետական
Camerain Yerchakhumpin ինչպես նաև կահանայի իր բաժինով եւ սարգավակի բաժիններով ուրեմն հրադարակվեցավ այդ եւ գադարվեցավ անոր պրեմիերան թե Էջմիածնի հոգևոր ջեմարանի սաներուն համար եւ թե Երևանի երաժշտասեր հասարակության համար որ մեծապես կնահատվեցավ եւ շատ կկնահատեմ բարոն Վարդան ցերալ այս կնահատանքը որով արիտ գուդակ որ ամերիկահայ կամ այս շրջանի կոնե ժողովուրդը քիտնաթե ինչ էր հայաստանյա չեգերեցվո առաջին քարացայնված բադարակը Բարոն Փիդեչյան, շնորհակալ ենք այս ոգևորիչ խոսքերուդ, վստահ եմ, թե այդ բոլորը գաբացության է, թե որքան սրդանց և երկար ժամանակ աշխատած եք այս բոլորը բրբուդումները գադարելու և, սակայն, քանի որ ձեր հետ խոսինք այս առիթով, երբ սկսավ այս բրբուդումները, քանի դարի առաջ սկսաք այս աշխատանքը։ Եթե այսպես լրիվ ամբողջական նվիրումս ժամանակի տեսակետով առնենք, 10 տարի կոնե գա, որտև 10 տարի է, որ Հայաստան գերտահայի ամեն տարի, իսկ անգե առաջ միշտ ինչպեսի հետաքրքրությանս ջամփով հավաքած նոթերս կային, ու այս բոլորը հավասիկ կովկովի պերելով այս քիրքը մեջտեղ եկավ, որ մեծապես կնահատվեցավ Հայաստանի երաժշտական շրջանակներին։ Ուրեմն Գարամուրզա Զնաձեղ Հարասու բազար Հրիմի Կրայմեի ասված որ այսօր մեծ փոթորիկներ գանցնե եւ Հարասու բազարի մեջ ունեինք Հարասու բազար Սավրոպոլ Եվանն ապոչ Հրիմի մեջ ունեինք հայկական վերազարտումի քաղուտներ այնտեղեն է որ եկավ Հովանես Սայվազովսկին, այնտեղեն է որ եկավ մեծ ազգային շարժում ստեղծող Միքայել Նալբանդյանը եւ վերջապես Ղարասու բազարի մեջ Գարամուրզայենց ընտանիքը գրթված, տասյարակված ընտանիք մներ մայրը երաժշտությունը սիրող հայրը հնեապան եւ բանտոգի դեր միշտ հետաքրքրված հնեապանությամբ արվեստով եւ այսպիսի շրջանագի մեջ մեծա ձնավ եւ մեծավ Գարամուրզա հայրը ինչպես մագար կամ մարկար մայրը Եղիսապ հայրը Ղարասու բազարցի, իսկ մայրը բոլսա հայ, բոլսեն կացած Ղարասու բազար, ուրեմն այնտեղ սկսավ մեծնալ, զարգանալ եւ հասունալ երաժշտության մեջ, երբ հասունցավ, ուզեց իր երաժշտական ձանոթությունը առաքելության վերածել եւ դարածել զայն հայ ժողովրդի ուր որ արևելյան շրջանի քյուղ, քաղաք, քաբար, գար երթալ այնտեղ ամենայն դժվարություններով գազմել երջախումպեր դարածել բազմասայնային երաժշտությունը հայ ժողովրդի հոգիներեն եւ սրդերեններ Եվ մեծ արդյունքներով հասավ։ Եվ շնորհիվ այսօր, շնորհիվ իր հաստատած այսպես սեմ թբրոցին, այսօր գվայելենք համաշխարհային երաժշտության բնակավարներ, որպես հավասարի այլ եվրոպական, ամերիկյան երաժշտական աշխատանքներուն, որպես հավասարի եւ նույն մագարտակին հավասինք հասած ենք շնորհիվ իր պերած այս լուսավորության ինք ուներ 5 քույրեր եւ 3 եղբայրներ
Inka Musnatsadzer Askispa Hayumehet Hayuhimehet Sagain Hazar Utairutsuniotin Inchinch Pacharnerov Aniga Irans Naganya Shush Vera Musnats Vera Abretsav Rus Svetlana Anunov oriorti mehet yev unetsav yergu che 4 zavagner yergu manch yergu aghchik voronk sagayn tishpaghtapar yerajshtutyan che hedevetsan sagayn mets Kurzaderer egan hima vor kam vor kidem anor torner zorer Gabrin Rusio mech yev ais kirki arnchutyamp yer pleserer rus erenov krvats otvatsma heratsayner er Hayastan yerajtakedi yev shnoragalchun haytner er vor ir mets արժեքը գարժևորվի նաև այսօր ինքը գադուրիգե համայնքին գպատկաներ այդ ուղությամբ շատ շիտակ հրիմը լալով բետագան քրիստոնեությունը որպես կաթոլիկ ժողովուրդ անդերի բետությունը սենք Մարդատրածեր հայկաութին, որ կաթոլիկ դառնա։ Եվ ամբողջ Ղրիմի մեծ մեծ մասը ստիպված առաջնորդին հետ դարձան կաթոլիկ, կաթողիկե, որպեսզի կարենան հանգիստ ապրիլ այդտեղ համացայն պետական և համացայն դեղվույն գրոնավորական հանգամանքներուն։ Կամ թե ոչեից եղեն, կամ հայլմե էութենը ասեն լինել զորթին աստուծո եւ կամ զուր փոքին, եւ թե փոփոխելիք են կամ այլայլելիք, զայնբիսիսըն նզովե կաթողիկե եւ արաքելա կան սուրբ եկեղեցի, օրնյա Քան Սավիդյանոս երկրպականելով սրբո երորդության և միաստվածության հոր և որդվոյ ոգույն սրբո այժմ և միշտ և ավիդյանոս ավիդենից ամեն Եվ և սաղությանը զեր աչեսուկ Դիարնե աստուծո եւ իբր չէ մեր մե Հիսուս է Քրիստոս է Ըս ժամ սուրբ պատարագիս եւ սարաճակա հորս հաղության պանցուսանե Ըս հրեշտակա հության բաբանանցանց մերոց Ինյանե Հավություն և ստողություն հանցանաց մերոց, Ինյան է հրեսվաց։ Սրբո խաչի մեծ և կարող զորությունն հոգնություն անցանց մերոց, Ինյան է հրեսվաց։